Այո, որը մեկը ողջ չի տվել, եթե ողջ տվել։ Այո, որը մեկը ողջ չի տվել, եթե ողջ տվել։ Մենք տվել ենք նաև Շուշի եւ տվել ենք Հադրուտ։ Պատերազմում եղել է պարտված կողմ եւ պարտված կողմին հետեւաբար թելադրել են այն, ինչը հնարավոր է եղել, սակայն դա ընդունելի չէ, կենսաբանորեն ես դա երևի որևէ ժամանակ թեկուզ անցնի, դա իմ համար ընդունելի չէ եւ պետք է անել այն ամենը, որպեսզի մենք կարողանանք վերականգնվել։ 20 օր անցել է եւ ինչ է արել։ 20 օր անցել է, 25 տարի է անցել 94 թվից։ Այո, ինչն է 20 օր անցել է այդ չարաբաստիկ գիշերվանից հետո։ Մինչեւ չարաբաստիկ գիշերը դուք ինքներդ իմացել եք որպես պաշտպանության անվտանգության հարցերի հանձնաժողովի անդամ, տեղեկացված եղել եք իրավիճակին, Անդրանիկ Քոչարյանը տարօրինակ հայտարարություններ է անում, իբր ինքը տեղեկացված է եղել զենքերի գործարքների մասին, թույլ տվեք ավարտել։ Ամեն դեպքում դուք իրավիճակին տեղեկացվել եք շարքային քաղաքացու պես ամսի 9-ից հետո, թե ինչ այդ էլ եւ ինչ եք արել դուք, որպեսզի այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը շատ ավելի շուտ ստորագրվել եւ ինչպես ռուսն է առաջարկում ավելի նվազ կորուստներով, թե մարդկային, թե զինտեխնիկայի եւ թե տարածքների նվազ կորուստերով։ Նախ ես դիվանագիտական կորպուսի աշխատակից չեմ, որ ինչ որ բան անեմ։ Ես առաջին օրվանից եղել եմ բանակի եւ իմ ժողովրդի կողքին եւ այն ինչ արել եմ դա հիմնականում հրապարակման ենթակա չի, դա մեկ։ Երկրորդ, ասում եք անցել է 20 օր, Ադրբեջանին պահանջվեց 25 տարի, որ ինքը հասնի հաղթանակի եւ այդ 20 օրը դուք որ այսպես նշում եք, 20 օրվա ընթացքում հնարավոր չի անգամ մի հատ զաչոթի պատրաստվել կամ քնության։ 20 օրվա մեջ մեր գերխնդիրը հիմա դուք չգիտեք, որ դուք գալիս եք Ղարաբաղի հիմնախնդիրը շալակած իշխանության։ Եվ ձեր ուսուցչական ղեկավարն է ասում, որ 2018-ից հետո բանակցությունները փակուղի են մտել։ Այո, գիտեինք, եւ փակուղի են մտել շատ վաղուց, դեռևս ապրիլյան պատերազմի ժամանակ։ Ապրիլյան պատերազմից հետո Բա պատերազմը ինչի՞ եղա, որովհետև փակուղի կար, չէ՞։ Եվ որը դուք անտեսել եք ձեր իշխանությունը։ Ինչ աստորագրել։ Անտեսել է Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները։ Դուք ձեզ հակասում եք, բան։ Ես ինձ երբևէ չեմ հակասել։ Լսեք ինչ եմ ասում։ Դուք ասում եք 20 օր անցել է եւ ինչ եք արել։ Նման հարց կարող է տալ ուղղակի փոքր երեխան, 20 օր անցել է ինչ եք արել։ 20 օր անցել է երեխան, եւ դե ուրեմն փոքր երեխաների չեմ խոսում, գնացեք մեծերի մերից ինչ եք արել։ Ինչ եք արել այս 20 օրերի ընթացքում։ Ով։ Դուք։ Շատ բան։ Օրինակ։ Ենթակա չէ հրապարակման։ Հարցրեք, կասեմ։